Բարի երեկո։ Անաֆիլակտիկ շոկը արտաքին ազդակների նկատմամբ մարմնի սուր ալերգիկ ռեակցիան է, որը զարգանում է կայծակնային արագությամբ։ Անաֆիլակտիկ շոկի առաջացման պատճառները տարբեր են՝ դեղորայքից մինչև սնունդ եւ միջատների խայթոցներ։ 20% դեպքերում անաֆիլակտիկ շոկն ավարտվում է մահվամբ։ Թեմայի շուրջ կզրուցենք անեսթեզիոլոգ, ռեանիմատոլոգ Գևորգ Մսրյանի հետ։ Բարի երեկո։ Ինչ է անաֆիլակտիկ շոկը։ Անաֆիլակտիկ շոկը որպես այդպիսին առանձին հիվանդություն չէ։ Անաֆիլակտիկ շոկը անաֆիլաքսիայի ծանրագույն դրսևորումն է, որը բնորոշվում է օրգանիզմում զարկերակային ճնշման անկմամբ եւ հյուսվածքային օքսիգենացիայի խանգարմամբ։ Իսկ անաֆիլաքսիան սուր առաջացած ալերգիկ ռեակցիա է, որը օրգանիզմի համար կարող լինի մահացու։ Որոնք են առաջացման պատճառները։ Պատճառները տարբեր են անաֆիլաքսիայի եւ անաֆիլակտիկ շոկի առաջացման։ Դասական սցենարով ասած, անաֆիլաքսիան առաջանում է արտաքին ազդակների, ցանկացած արտաքին ազդակի պատճառով, որը մտնում է օրգանիզմ։ Ինչպես է արտահայտվում անաֆիլակտիկ շոկը։ Դրսևորումները կարող են տարբեր լինել տարբեր օրգան համակարգերի կողմից։ Մոտ 80-90% դեպքերում լինում է մաշկային դրսևորում։ Մաշկային դրսևորումը կարող է լինել եղնջած ցանի, կարմրածության, այտուցի տեսքով։ Մյուս օրգան համակարգերից լորձաթաղանթները կարող է ախտարվել, որի դեպքում լինում է կվինկեի այտուց կամ այսպես կոչված անգիոէդեմա, որը կարող է ախտահարել լեզուն, շնչուղիները, առաջացնի շնչառական խանգարումներ։ Երբ ունենք անաֆիլակտիկ շոկ, ունենք զարկերակային ճնշման անկում, կարող ենք ունենալ սիմպտոմատիկա նաև կենտրոնական նյարդային համակարգի կողմից, որը կարող է լինել գիտակցության մտագնում, անհանգստություն, ի սկզբանե կարող է լինել ընդհուպ մինչև ցնցումներ։ Ճիշտ է, ցնցումների հավանականությունը շատ ավելի քիչ է։ Սիրտանոթային համակարգի կողմից սիմպտոմատիկան կարող է լինել տախիկարդիա, այսինքն հաճախասրտություն, զարկերակային ճնշման անկում, հազվասրտություն եւ զարկերակային ճնշման անկում, բայց այդ ամեն ինչ ավելի փոքր տոկոս դեպքերում։ Ունենում ենք նաև շնչառական սիմպտոմատիկա, շնչառության խանգարում, դժվարաշնչություն, օդի պակասի զգացողություն, ստրիդոր, որը որ խզոցներով շնչառությունն է։ Սիմպտոմատիկա կարող է լինել նաև ստամոքսաղիկային տրակտի տեսանկյունից, սրտխառնոց, փսխումներ, լուծ, կանանց մոտ արգանդի կծկման զգացողություններ նաև։ Որքան ժամանակ կարող է տևել։ Անաֆիլակտիկ շոկի տևողության հետ կապված հստակ բնորոշում ասել հնարավոր չի, կախված է ծանրությունից, կախված ելքից, կախված բուժական մոտեցումներից։ Եթե մենք սկսում ենք շուտ բուժական մոտեցումներ, սովորական 1-2 տեղաչափ էպինեֆրինի ներարկումը բավական է լինում, որպեսզի հնարավոր լինի խնդիրը կանխարգելել, պարտությունների հավանականությունը նվազեցնել։ Մնացած տեսանկյուններից հստակ ասել ինչքան կարող է տևել հնարավոր չի։ Մինչև բուժօգնության հասնելը, որոնք են առաջին բուժօգնության քայլերը, որ պետք է արվի։ Առաջին բուժօգնության տեսանկյունից մեր գործիքները քիչ են։ Անաֆիլակտիկ շոկի ժամանակ հիմնական սիմպտոմատիկան զարկերակային ճնշման անկումն է, որը որ կարող է լինել կյանքի համար վտանգավոր։ Զարկերական ճնշման կարգավորման տեսանկյունից, երբ հիվանդ պացիենտի կամ անձի մոտ առաջացել է անաֆիլակտիկ շոկ, չկա էպինեֆրին տեղը, այդ ժամանակ միակ գործիքը մնում է հիվանդին դիրք տալը, ոտքերը ավելի բարձր դիրք, որպեսզի շրջանառող այրունը ստորին վերջույթներից գնա դեպի կենտրոնական հատվածներ սիրտանոթային համակարգի։ Պետք է արագ զանգել շտապօգնություն, իսկ երբ ունենք փսխումներ առատ բնույթի եւ կա նաեւ գիտակցության խանգարում, հիվանդի համար մեջքի դիրքը, ոտքերը բարձրացրած կարող է վտանգավոր լինել ասպիրացիայի տեսանկյունից, այսինքն այդ փսխման զանգվածները դեպի շնչուղիներ գնալու տեսանկյունից։ Դրա համար միակ հարցը հիվանդին հարմար հնարավոր հորիզոնական դիրք տալն է եւ հնարավորինս ոտքերը բարձր դիրք տալն է եւ շտապ զանգահարել շտապօգնություն։ Ովքեր են ռիսկի խմբում։ Առհասարակ հետազոտությունները հուշում են, որ ռիսկի խմբում գտնվում են այն մարդիկ, որոնք ունեն կյանքի ընթացքում ունեցել են որոշակի ալերգիա։ Ալերգիաները կարող է լինել էկզեմա, այսինքն եղնջացան, ասթմա, այսինքն եւ այն մարդիկ, որոնք նախկինում ունեցել են անաֆիլաքսիայի դրսևորումներ, իրանք այդ մարդիկ հանդիսանում են ռիսկի դուրս խումբ։ Ինչպես է ախտորոշվում։
Անաֆիլակտիկ շոկի ախտորոշումը դա կլինիկական ախտորոշում է, այսինքն լաբորատոր հետազոտություններ սովորաբար մեզ անհրաժեշտ չէ ախտորոշման համար։ Կլինիկական ախտորոշման տեսանկյունից շատ կարևոր է ժամանակին ախտորոշել, որովհետև բուժման դեղորայք էպինեֆրինի ներմուծումը օրգանիզմ ուշացնելու պարագայում հավանականությունը, որ ելքը լավ կլինի, շատ ավելի նվազում է։ Բուժման մեթոդներն է նշենք։ Բուժման մեթոդները, ուրեմն պետք է հասկանանք, որ եթե ունենք անաֆիլակտիկ շոկ, ուրեմն պետք է էպինեֆրինի ներարկում։ Մնացած բոլոր դեղորայքը առաջին ընտրության դեղորայք չեն։ Առաջին ընտրության դեղորայքը էպինեֆրինն է կամ ադրենալինը։ Ադրենալինը սովորաբար միջմկանային ներարկումներ են անում 0.5 մլ 0.1%-անոց ադրենալինի ներարկում։ Մեկ ներարկումը հնարավոր է բավարար չլինի, եւս 2-3 ներարկման կարիք լինի։ Կան նաև ուրիշ դեղորայքներ, որոնք որ նվազեցնում են սիմպտոմատիկայի հավանականությունը։ Դա հիստամինային H1H2 գունկալիչների պաշարիչներն են, կորտիկոստերոիդները, որոնք որ օգնում են ոչ թե սուր փուլը հաղթահարելու համար, այլ օգնում են հետագա բարդությունները հաղթահարելու համար։ Շատ կարևոր է հասկանալ, որ առաջին ընտրության պրեպարատը ոչ թե կորտիկոստերոիդներն են, ոչ թե հակաալերգիկ դեղորայքն է, այլ առաջին ընտրության դեղորայքը ադրենալինն է, ու ադրենալինի ներարկման ուշացումը կարող է լուրջ խնդիրներ առաջացնել եւ հետագա բարդությունների կանխարգելման հավանականությունը նվազեցնել։ Եվ որոնք են հետագա բարդությունները։ Անաֆիլակսիայի տեսանկյունից բարդությունները, որոնք որ լինում են, հիմնականում սուր բարդություններ են լինում։ Երբեմն լինում է կրկնակի գրոհ անաֆիլակսիայի 7-ից 24 ժամվա մինչև 72 ժամվա ընթացքում։ Սիրտոնատային համակարգի հետ կապված զարկերակային ճնշման անկումը, որի պատճառով կարող է սրտի կորոնար զարկերակների սպազմ առաջանալ, արիթմիաներ առաջանալ, ընդդուք մինչև սրտի կանգ։ Կենտրոնական նյարդային համակարգի տեսանկյունից ցնցումներ ուղեղի այտուց։ Երիկամների, երբ որ ունենք զարկերակային ճնշման անկում, կարող է զարգանալ երիկամային անբավարարություն։ Շնչառական տեսանկյունից, երբ որ ունենք կվինկեի այտուց կամ այսպես ասած անգիոայտուց, այդ ժամանակ շնչառական խնդիրներ, հիպոքսիայի հետևանքով մահ։ Բրոնխոսպազմի հետևանքով նույն հիպոքսիայի հետևանքով կարող է մահ առաջանալ։ Ինչպես կանխարգելել անաֆիլակտիկ շոկը։ Անաֆիլակտիկ շոկը պետք է առաջին հասկանանք, որ կյանքին վտանգ սպառնացող իրավիճակ է։ Այսինքն մեր քայլերը ոչ թե պետք է ուղղված լինեն դեղորայքային կանխարգելման, այլ հստակ ալերգենների դեպքում հնարավորինս պետք է խուսափել այդ ալերգեններից։ Հակահիստամինային դեղորայքների պրոֆիլակտիկ ընդունումը որոշակիորեն նվազեցնում է անաֆիլակտիկ շոկի առաջացման հավանականությունը եւ ծանրությունը։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Մանկական լող, որ տարիքից կարելի է երեխաներին տանել լողի եւ ինչ նշանակություն ունի լողը երեխաների կյանքում, դիտենք ռեպորտաժում։ Որպես առողջ ապրելակերպի անբաժան մասնիկ, լողը երեխաների համար եւ ֆիզիկական ակտիվություն է եւ բուժական թերապիա։ Այն նպաստում է երեխայի կեցվածքի ճիշտ ձևավորմանը, կարգավորում է երեխաների քունը, նյարդային համակարգին փոխանցելով հաճելի ազդակներ։ Ամերիկյան, ավստրալիական ռեկոմենդացիաներով 1 տարեկանից սկսված մինիմալ տարիքը, թեպետ որոշ երկրներում 6 ամսեկանից սկսված կարող են արդեն հաճախել լողի պարապմունքների երեխաները եւ այդ այն տարիքն է, երբ հիմնականում խմբերը լինում են ծնողների հետ համատեղ։ Նույն ավստրալիական ուղեցույցները ասում են, որ կարելի է անգամ 1 ամսեկանից արդեն եթե տնային պայմաններում կա որևիցե լողավազան, ապա օգտվելով անվտանգության կանոններից կարելի է նաև այդ տարիքից արդեն երեխային սովորեցնել ջրին։ Լողի ժամանակ ակտիվորեն աշխատում են երեխաների բոլոր մկանախմբերը, ուստի այն ցուցված է նաև տարատեսակ ոսկրամկանային խնդիրների պարագայում։ Շատ ֆիզիկական զարգացման հապաղումներով, տարբեր ախտորոշումներով, օրինակ մանկական ուղեղային կաթված ունեցող երեխաների համար լողը դա նաև վերականգնողական թերապիա է, երբ նրանց մոտ կա մկանների բարձր տոնուս, որոշակի շարժումների դժվարություններ, նստելու, քայլելու, այս դեպքում լողը ունի բուժական նշանակություն։ Հատկապես նորածնային լողի դեպքում կան որոշակի նրբություններ, որոնք պետք է հաշվի առնել պարանոցի, ողնաշարի կամ հոդերի վնասվածքներից խուսափելու համար։
Մենք կարող ենք իրարել երկու տարբեր տեխնիկա, առաջինը կարող ենք փչել երեխայի դեմքին, նա սկսում է բնազդաբար շունչը պահել, որից հետո սուզել ջրի մեջ, եւ երկրորդ տարբերակը կարող ենք ուղղակի ափով վերցնել ջուրը, լցնել նրա գլխին, որից հետո նույնպես ինքը սկսում է պահել ավտոմատիկ կերպով իր շնչառությունը նոր սուզել ջրի տակ։ Այդ պատճառով երեխան այլևս չի ընկնի ստրեսի մեջ եւ ջուր ուլ չի տա։ Կարևոր է, որ երեխաները կրեն ջրակայուն տակդիրներ։ Փոքր հասակից լողի հաճախելը նպաստում է երեխաների իմունիտետի բարձրացմանն ու մարմնի կոփմանը։ Թարմ միրգ, հյութաքամիչի արկայություն եւ ամենահամեղ հյութը պատրաստ է։ Սակայն երբեմն մենք մեր նախապատվությունը տալիս ենք շշալցված կամ փաթեթավորված բնական հյութերին։ Ինչպիսի բաղադրություն պետք է ունենա բնական հյութը եւ ինչպես կատարենք ճիշտ ընտրություն, մեզ կօգնի հասկանալ ինժեներ-տեխնոլոգ, տեխնիկական գիտությունների թեկնածու, դոցենտ Հեղինե Մխիթարյանը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Ինչ բաղադրություն պետք է ունենա բնական հյութը։ Նախ սկսենք նրանից, թե ինչ է իրենից ներկայացնում հյութը։ Հյութը իրենից ներկայացնում է ըմպելիք, որը ստացվում է պտուղ բանջարեղենների տրորումից կամ մամլումից, որը ունի դիետիկ եւ բուժական նշանակություն, նպաստում է ստամոքսահյութի արտադրությանը, նյութափոխանակության օրգանիզմում եւ ամենակարևորներից մեկը նաեւ որ նաեւ հումք է հանդիսանում ալկոհոլային եւ ոչ ալկոհոլային խմիչքների արտադրությունում, պովիդլոնների եւ ժելեների արտադրությունում եւ բացի դա ունի բուժական եւ բուժական կանխարգելիչ նշանակություն ունի եւ դիետիկ նշանակություն ունի։ Ընդհանրապես հյութերը ես ուզում եմ մի փոքր դասակարգել, որպեսզի կարողանանք հասկանալ, թե որն է բնականը, որն է ոչ բնականը։ Հյութերը 3 խմբի են բաժանվում։ Առաջինը, որ թե ըստ նրա մեջ պարունակվող պտղամսի պարունակության, լինում է պտղամսով եւ առանց պտղամսի։ Ընդ որում առանց պտղամսի հյութերը լինում են պարզեցված եւ չպարզեցված։ Ինչ ենք հասկանում ասելով պտղամիս։ Այո, ուրեմն երբ պտուղը կամ բանջարեղենը ստացվում է տրորումով, դա ստացվում է պտղամսով։ Իսկ եթե մամլումով առանց պտղամսի, այսինքն առանց պտղամսի այդ հյութերն կարող են պարզեցնել եւ չպարզեցնել։ Օրինակ մենք այդպեսին հանդիպում ենք բալի հյութերում։ Լինում է պտղամսով, լինում է պարզեցրած եւ լինում է չպարզեցված։ Իսկ մյուս խումբը, թե ինչպես է պահածոացված, լինում է պահածոացված ասեպտիկ եղանակով, անտիսեպտիկներով, սառեցված եղանակով եւ դրանք իրարից տարբերվում են ինչով, որ պաստերիզացված հյութերը օրինակ ջերմային մշակման են ենթարկվել։ Ասեպտիկ պահածոացումը ջերմային մշակման է ենթարկվում 125-ից 127-ից 130 աստիճանում, 20-30 վայրկյանում, իսկ սառեցվածը -2 աստիճանում սառեցվում է եւ այդպես պահպանվում է։ Այլ դասակարգում է նրանց տեսակները, կանդրադառնամ հիմա ձեր հարցին, որ նրանք լինում են, ուրեմն հյութերը լինում են բնական շաքարով, լինում են խտացված, լինում են կուպաժացված, խմորված եւ գազավորված։ Ինչ ենք հասկանում ասելով բնական հյութ։ Այո, այս հարցը շատ հետաքրքիր հարց է, որովհետև շատերն են խառնում բնական հյութեր, թե բնական հյութ չէ։ Բնական համարվում է այն հյութը, որը ստացվում է մեկ տեսակի պտուղից եւ ոչինչ դրա մեջ ավելացված չէ, այսինքն շաքար չկա եւ այլ հավելումներ, սննդային հավելումներ չկան նրանց մեջ։ Դրա համար պիտակի վրա անպայման գրվում է հյութ բնական, այսինքն եթե հյութ բնական է, դա մեկ տեսակի պտղի մամլումից կամ տրորումից է ստացվել, հյութ բնական։ Իսկ եթե դրա մեջ ավելացվում է շաքար, արդեն նա չի անվանվում հյութ բնական, նա համարվում է բնական հյութ շաքարով։ Նա էլ է բնական, նույն բայց շաքարով։ Այստեղ դրված բոլոր հյութերը, հա, համոզված են, որ նրանք բնական հյութեր չեն եւ ավելացված է շաքար։ Այո։ Բայց երբեմն մենք շշի կամ փաթեթավորված այս բաների վրա տեսնում ենք գրված բնական խնձորի հյութ։ Բնական խնձորի, արդյոք իրավունք ունեն բնական հյութ, դա ուրիշ արտահայտություն, բնական խնձորի հյութ, դա մի քիչ ուրիշ արտահայտություն է, որովհետև այդտեղ կարող է լինել խնձորի համով, այսպես ասած, խնձորի համով, բայց բնական հյութ, եթե գրված է, երբևէ չկասկածեք, նա բնական հյութ է
խնձորից պատրաստված եւ Հայաստանի Հանրապետությունում շատ լավ հյութեր են արտադրվում, բնական հյութեր, որոնց կարող ենք վստահել Առանց շաքարավազի։ առանց շաքարավազի, բայց եթե նույնիսկ շաքարավազով է նա պատրաստված շաքար է ավելացված, դա դեռ չի նշանակում, թե նա բնական մրգից չի։ Նա էլ է բնական։ Օրինակ կուպաժացված հյութերը դրանք լինում են այսպես օրինակ 80% հիմնական պտղից ավելացած 20% այլ պտղի հյութ համայն արժանինքները բարձրացնելու օրգանոլեպտիկ ցուցանիշները կարգավորելու համար եւ շաքարով կարող է եւ չլինել նրանք էլ են բնական բայց այլևս բնական չեն կոչվում որովհետեւ կուպաժացվել է ավելացվել է բայց որպես հումք եւ որպես հյութ բնական է այլ ուրիշ բան է գազավորված հյութը կամ ըմպելիքներ կան որն է որ օրինակ բնական չէ Այ եթե նրա մեջ ավելացված են հավելումներ խնդրեմ ձեր հարցի հիմա։ Ինձ հետաքրքիր է թե մակնշումների վրա ինչի վրա պետք է ուշադրություն դարձնենք, որպեսզի լինի ավելի առավել անվտանգ։ Մակնշումների վրա այնտեղ կա կազմը։ Կազմը ամբողջությամբ ներկայացնում է պարունակությունը։ Կազմը ամբողջությամբ ներկայացնում է։ Ինչ է գրված լինում այնտեղ։ Այնտեղ գրված է լինում բնական հյութ կամ գրված է լինում խնձորից, նու պտղի անունն է գրված լինում։ Ավելացված է լինում ածխաջրերը շաքարը, բայց այս շաքարը ինչ շաքար է ավելացված, շաքարները տարբեր են լինում։ Ահա, թե որտեղ է թաքնվում։ Շաքարները տարբեր են լինում։ Իհարկե, այդպես ես չէի ասի, մենք այո, լավ հյութեր ունենք, որ շաքարավազով է պատրաստված, եւ այստեղ կան ներկանյութեր, կարող են ավելացված լինել, կարող են կայունացուցիչներ ավելացված լինել, որպեսզի խտությունը պահպանեն, այդտեղ կարող են գունանյութեր ավելացնել, որը կառավարության կողմից թույլատրելի է։ Գոյություն ունեն նորմաներ, եւ այդ նորմաների սահմաններում կարելի է Բայց յուրաքանչյուր մարդ պետք է լավ ճանաչի իր օրգանիզմը, իր երեխայի օրգանիզմը եւ որպեսզի ճիշտ ընտրի այդ ըմպելիքը, որովհետեւ կան հավելանյութեր, որոնք ունեն ալերգիկ ֆոն են ստեղծում, ալերգիկ նշանակություն։ Մարդը պետք է առաջի հերթին իր օրգանիզմը ճանաչի, իր երեխայի օրգանիզմը ճանաչի, հետո ընտրի։ Եթե հավելանյութը կարող է ալերգեն ֆոն ստեղծել, դա քո գործն է, բայց կառավարությունը թույլատրում է դա նորմայի սահմաններում է եւ ոչ միայն մեր երկրում, աշխարհի բոլոր երկրներում։ Ինչպես պատրաստել բնական հյութ եւ պահպանել։ Բնական հյութ եւ պահպանել։ Ընդհանրապես բնական հյութը պահպանելու համար կամ պետք է պասթերիզացնել, այսինքն ջերմային մշակման ենթարկել։ Պասթերիզացիա ասելով մենք հասկանում ենք մինչև 100 աստիճան ջերմաստիճանը, այո, պասթերիզացնել կամ պետք է այո, պասթերիզացնել եւ ավելացնել կոնսերվանտներ, պահածոացնող նյութեր։ Ուրեմն հյութերի արտադրությունում, օրինակ ասեպտիկ պահածոացումը, որը այստեղ ներկայացված է, ասեպտիկ պահածոացված, այս տետրապակերի մեջ լցված, դրանք ստերիլիզացված են 120-137 աստիճանում մինչև 20-ից 30 վայրկյան եւ այդպես ստերիլիզացված լցվում են ասեպտիկ պարկերի մեջ եւ այդպես կարողանում են պահպանել 2 տարի։ Բայց եթե նա պատրաստված է որպես պասթերիզացված հյութ, արդեն նա ջերմային մշակման է ենթարկվում։ Այսինքն, եթե դուք նկատի ունեք տանը ինչպես պատրաստել, այդ հյութերի մեջ պետք է ավելացնել պահածոացնող նյութ։ Որն է պահածոացնող նյութը։ Սորբինաթթուն է, բենզոաթթվի նատրիումական աղն է։ Հիմնականում հյութերի մոտ դա են ավելացնում, որոնք ճնշում են բակտերիաները, բորբուսասնկերը եւ խմորասնկերը։ Այն նշեցիք, որ 2 տարի հնարավոր է պահպանման ժամկետ ունենալ։ Այո, 2 տարի, ուրեմն կախված պահածոացման եղանակից պահպանման ժամկետը կարող է լինել մի տարի 6 ամիս, այսինքն 18 ամսից մինչև 24 ամիս։ Եվ պահպանել մինչև 25 աստիճան, 20 աստիճան, իսկ բացած վիճակում արդեն խոսքը դրան չի վերաբերվում։ Բացած վիճակում 2 օր, 2 աստիճանում։ Պետք է անդրադառնամ հետևյալին, որ ես ուղղակի իլուր ժողովրդի ես ուզում եմ, որ երեխաների համար հյութ ընտրելուց անպայման նկատի ունեցեք ընտրել միայն բնական հյութը, որովհետև դպրոցահասակ երեխաները կամ ավելի վաղահաս երեխաները եւ հղի կանայք թող չօգտագործեն հավելումներով հյութերը։ Թեկուզ հավելումներով առանց հավելումների հյութ արտադրելը կարող է դժվար կլինի։ Այստեղ տնտեսության զարգացման հարց է, այստեղ բիզնեսի հարց է, պահպանման հարց է եւ կառավարության կողմից թույլատրելի է, բայց այսօր ժամանակները այնպիսին են, որ այս ալերգիկ ֆոնը մարդկանց շատ անհանգստացնում է։
Շնորհակալություն։ Դժբախտ պատահարների արդյունքում անզգուշության հետևանքով կարող է մարդու մարմնի որևէ մաս անդամահատվել։ Եվ որպեսզի միկրովիրաբույժները հրաշք գործեն, հարկավոր է այդ անդամահատված մասը անվտանգ հասցնել բժիշկներին։ Դիտենք ռեպորտաժը։ Շատ հաճախ տարբեր իրավիճակների պատճառով կարող են առաջանալ անդամահատված վերքեր, որի հետևանքով տուժածի մարմնի ինչ-որ հատված կարող է պոկվել ամբողջովին։ Եվ դրա համար առաջին հերթին պետք է հոգալ տուժածի մասին եւ ցուցաբերել ճիշտ առաջին օգնություն։ Տալ նրան հարմար դիրք, վիրակապել վերքը, ահազանգել շտապ օգնություն, այնուհետև անդրադառնալ անդամահատված հատվածին։ Անդամահատված մասնիկը ծածկում ենք գործվածքով, մաքուր գործվածքով եւ տեղավորում ենք օդով լցված պարկի մեջ, որպեսզի լինի մեկուսացված վիճակում։ Այնուհետև այն տեղավորում ենք սառցե բեկորներով, սառը ջրով լցված ինչ-որ տարայի մեջ եւ անպայման ուշադիր ենք լինում, որպեսզի անհապաղ տուժածի հետ տեղափոխվի հիվանդանոց։ Անպայման պիտի նշել պարկի վրա կամ տոպրակի վրա դեպքը տեղի ունենալու ժամանակը, անդամահատման ժամանակը, տուժածի անուն, ազգանունը եւ տվյալները։ Անդամահատված մասը կամ վերջույթը անմիջապես ջրի մեջ դնելը կամ սառույցի վրա դնելը խստիվ արգելվում է, որովհետեւ դա կարող է վնասել։ Այստեղ կարևոր է, որ անդամահատված վերջույթը կամ մասնիկը լինի սառը միջավայրում։ Անդամահատված մասնիկը լվանալ, մշակել ինչ-որ ախտահանիչ նյութերով, մաքրել ցանկալի չէ, քանի որ դրանով զբաղվում են միայն մասնագետները։ Սպիրոմետրիան թոքերի առողջության հետազոտման արդյունավետ մեթոդ է, որ հնարավորություն է տալիս ախտորոշելու կամ ժխտելու թոքային հիվանդությունները։ Եվ այսպես հետազոտման մեթոդն իր առավելություններով եւ հնարավորություններով մեզ կներկայացնի Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի ներքին հիվանդությունների պրոբետևտիկայի ամբիոնի ասիստենտ թերապևտ Տաթևիկ Հովհաննիսյանը։ Բարի երեկո։ Բարև ձեզ։ Ինչ է սպիրոմետրիան։ Սպիրոմետրիան դա արտաքին շնչառական ֆունկցիայի հետազոտության մեթոդ է, որի միջոցով, որի օգնությամբ գրանցվում է թոքային վենտիլյացիան տարողությունները, որի միջոցով հնարավորություն ունենք ախտորոշելու ռեստրիկցիաներ, obstructionներ, կատարելու հետազոտությունը ֆիզիկական ծանրաբեռնվածությունից հետո հանգստի պայմաններում եւ կատարել դեղորայքային փորձեր։ Ինչպես է կատարվում հետազոտումը։ Հետազոտությունը կատարվում է նախ նշեմ, որ հետազոտությունից առաջ պետքա պացիենտը նախապատրաստվի հետազոտությանը, այսինքն հետազոտությունից առաջ պացիենտը 1 ժամ առաջ չպետք է օգտագործի ծխախոտ, 4 ժամ առաջ չպետք է օգտագործի ալկոհոլ, 2 ժամ առաջ ամենաշատը պետք է արդեն կերած վերջացրած լինի, 30 րոպե առաջ ֆիզիկական ակտիվություն պետք է, եթե արել է վերջացրած լինի, պացիենտ դեղորայքներ օգտագործած չլինի այնպիսի դեղորայքներ, որոնք արհեստականորեն կարող են տվյալները լավացնեն, պացիենտը նստում է հանգիստ աթոռին, կատարում է խորը ներշնչում, այնուհետև արտաշնչում, որի ընթացքում սարքի էկրանի գրանցվում են տվյալները, գրանցվում է ցուցանիշները եւ քանակապես եւ գրաֆիկորեն, որից հետո տալիս է մեզ տվյալները ու մենք ըստ այդ ցուցանիշների կատարում ենք վերջնական ախտորոշումը։ Այսօր առողջ ապրելակերպի տաղավարում այն կկարողանանք իրականացնել։ Այո։ Ես առաջարկում եմ մեր հյուրին տաղավար հրավիրել եւ իրականացնել հետազոտությունը։ Խնդրեմ։ Մեր հյուրը արդեն իսկ տաղավարում է, մենք կիրականացնենք հետազոտությունը։ Այո, նախապես ցուցված կատարել այս հետազոտությունը։ Հետազոտությունը ցուցված է այն անձանց, ովքեր նշում են գանգատներ, հազ երկարատև, անհասկանալի հազ, ովքեր ունեն ասթմա, ովքեր ունեն բրոնխիտ, քրոնիկ օբստրուկտիվ կամ ոչ օբստրուկտիվ բրոնխիտ, պացիենտներ, որոնք ունեն խոր խարտադրություն,
Հետազոտությունից առաջ նշեմ, որ պարտադիր գրանցվում է պացիենտի տվյալները, ծննդյան օր, ամիս, ամսաթիվ, պացիենտի քաշը, հասակը, պացիենտը ծխում է թե ոչ, որովհետև այս ամենը ունի նշանակություն հետազոտության համար, քանի որ առանձնահատկությունը, կրծքավանդակի չափերը եւ հասակը կարող են դեր խաղալ տվյալների գրանցման համար։ Լավ։ Հետազոտությունը իրականացնում ենք հետևյալ կերպ։ Մենք նախապես տվյալները գրանցել ենք, փակում ենք պացիենտի քիթը, զուտ նրա համար, որ պացիենտը չկարողանա քթով ներշնչում եւ արտաշնչում անի, այլ միայն բերանի միջոցով խորը ներշնչում, արտաշնչում։ Կխնդրեմ, փակենք քիթը։ Տեղադրում ենք ատամների արանքում, բերանը փակում ենք, որպեսզի մաքսիմալ օդ ներշնչի եւ արտաշնչի պացիենտը, խնդրեմ պահեք, լավ, փակում ենք բերանը, մաքսիմալ խորը ներշնչում ու արագ արտաշնչում, խորը, կտրուկ եւ արագ, լավ, Նույն պահին գրանցվում է տվյալները, քանակապես եւ գրաֆիկորեն, տպվում է ու ստանում ենք վերջնական պատասխանը, որից հետո կարողանում ենք տալ եզրակացությունը, ախտորոշում, պացիենտը ունի խնդիրներ, թե չէ։ Եվ ո՞րն է ախտորոշումը այս պահին։ Ախտորոշումը այս պահին մենք ունենք մի քանի ցուցանիշներ, որով կարողանում ենք կատարել ախտորոշում։ Դա թոքերի արագացած կենսական տարողությունն է, որը որ մենք հաշվի ենք առնում առաջնայինը, եւ արագացած արտաշնչման ծավալը առաջի վայրկյանին, թե ինչքանով է օդ ներշնչել եւ արտաշնչել մեր պացիենտը, այդ ցուցանիշները մենք ունենք նորմաներ 80%-ից, տոկոսային առումով հստակ հաշված ֆիքսված թվեր են, եթե ունենք 80%-ից ցածր ցուցանիշներ, արագացած արտաշնչման ծավալ առաջի վայրկյանում, եթե 80%-ից ցածր է, մենք նշում ենք, որ կա obstrukցիա, այսինքն օդատար ուղիներով օդի դուրս գալու դժվարացումն է, արագացած արտաշնչման ժամանակ եւ հաջորդ ախտորոշումը, երբ կարողանում ենք նշել ռեստրիկցիա կա թե չէ, այսինքն թոքերով օդի անցման դժվարացում ունենք, թե չէ, թոքերի լցման, որը որ կարող է լինել կրծքավանդակի դեֆորմացիաների ժամանակ, թոքերի ֆիբրոզ հիվանդությունների ժամանակ, որը որ շատ հիմա հանդիպում է հետ կովիդային։ Շատ հաճախ, այո, բարդություն։ Ըստ կատարած ցուցանիշների ունենք խնդիր, բայց մենք հետո նորից մի հատ լիարժեք կկատարենք։ Եվ արդյոք այս հետազոտությունը անվնաս է եւ ինչ հակացություններ կան։ Հետազոտությունը անվնաս է, հետազոտությունը չի կատարվում միայն մի քանի դեպքերում, եթե կա սուր վիճակներ, պացիենտը ջերմում է, 2 շաբաթ առաջ տարել է վիրահատություն, աչքի, որովայնի, կրծքավանդակի շրջանում, պացիենտի մոտ 2 շաբաթ առաջ ախտորոշվել է սրտամկանի սուր ինֆարկտ եւ մյուս հակացությունները ճնշման կտրուկ անկում, ճնշման կտրուկ բարձրացումներ եւ եթե իհարկե տվյալ պահին եղավ ուշագնացություն, այդ պահին դադարեցնում ենք, եթե ոչ ինքը չունի ոչ մի հակացություն։ Եվ նշեմ մի բան էլ, որ հետազոտության ժամանակ, եթե տեսնում ենք, որ ունենք խնդիրներ, կատարում ենք դեղորայքային փորձեր, որից հետո 15 րոպե հետո նույն հետազոտությունը կրկնում ենք, եթե դիտվեց արդյունքների լավացում 13% եւ ավել, համարում ենք, որ տվյալ դեղորայքը արդյունավետ է եւ բուժման ընտրության հարցում տվյալ բուժող բժիշկը, այո, կարող է ի նկատի ունենալ։ Շնորհակալություն։ Նմանապես։ Մագնիսառեզոնանսային շերտագրություն ժամանակակից գործիքային անվնաս ախտորոշման մեթոդ է, որը թույլ է տալիս հետազոտել գրեթե բոլոր օրգան համակարգերը։ Մագնիսային ռեզոնանսային տոմոգրաֆիան հանդիսանում է ոսկի ստանդարտ գլխուղեղի, ողնաշարի, հոդերի, փոքր ուրեմն կոնքի, փափուկ հյուսվածքների հետազոտության համար։ Նա ունի մի հատ շատ կարևոր առանձնահատկություն, որ թույլ է տալիս հետազոտել անոթները առանց կոնտրաստ նյութի օգտագործման։
Մեթոդի առավելությունը նրանում է, որ նույնիսկ ինքը այն վաղ ժամանակաշրջանում, որ ուրիշ ոչ մի մեթոդ չի կարող հայտնաբերի պաթոլոգիան, կարող է դա անել։ Մեթոդը բնականաբար ունի իր հակացուցումները, որոնք բաժանում են երկու խոշոր խմբերի՝ հարաբերական հակացուցումներ եւ բացարձակ հակացուցումներ։ Բացարձակ հակացուցումները համարվում են, քանի որ նորից նշեմ, սա մագնիսական դաշտ է, ուրեմն այն ինչ որ մետաղականը կհանդիսանա մեր համար բացարձակ հակացուցում անելու համար այս հետազոտությունը։ Մասնավորապես կարդիոստիմուլյատորները, այսինքն ինչի, որովհետեւ քանի որ մագնիսական դաշտ ենք մտցնում, սա մետաղ է եւ կարող է առաջացնել այդ ձգողական ուժի պատճառով կարող է տեղաշարժ ունենալ, կարող է տաքանալ եւ ունենալ հիվանդի համար բացասական ազդեցություն։ Հատուկ ուշադրություն եմ ուզում դարձնել ատամների իմպլանտներին, ինչի, որովհետև հիվանդները գալիս են եւ ասում են հակացուցում չի, բայց քանի որ դրանք մետաղ են, իմպլանտները կոնկրետ ատամների, իրանք տալիս են շատ ուժեղ արտեֆակտներ։ Այսինքն պատկերը վատանում է, հետազոտության որակը ընկնում է։ Ստենտերը չեն հանդիսանում հակացուցում անելու համար MRT հետազոտությունը։ Ուղղակի ժամանակ է պետք 1.5 ամիս ստենտավորումից հետո, որպեսզի մենք կարողանանք հիվանդին առանց վնաս հասցնելու հանգիստ կատարենք այս միջամտությունը։ Հարաբերական հակացուցումներից է հղիությունը, առաջի եռամսյակում մի փոքր զգուշ ենք լինում հղիների հետ եւ հիվանդի ծանր վիճակը։ Հիվանդը, քանի որ հետազոտությունը ծանր հետազոտություն է, ցանկալի է, որ ի վիճակի լինի պարկել, ինքը տևողությունը կախված է հատվածից, ինչ ենք հետազոտում, ինչ հատված ենք հետազոտում, արդյոք կոնտրաստով է հետազոտությունը, թե ոչ։ Եթե հետազոտվում է գլխուղեղը, հիվանդին բացարձակ ոչ մի պատրաստվել պետք չի, միակ պայմանը, որպեսզի լավ արվի MRT հետազոտությունը, դա հիվանդի անշարժ լինելն է։ Եթե հետազոտում ենք որովայնի խոռոչ կամ փոքր կոնքի խոռոչը, ցանկալի է, որպեսզի աղիները լինեն մաքրած, ցանկալի է, որպեսզի հիվանդը լինի սոված, որպեսզի պատկերը աղավաղող որևէ խնդիր չլինի։ Հոդերի համար նախապատրաստվել պետք չի։ Ռեհանի թուրմ, սերկեֆիլ, կակաոյի յուղ։ Հազի դեպքում հաճախ կիրառվող այս մթերքները իրականում իզորուչ են բուժել բրոնխիտ կամ թոքաբորբ։ Ինքնաբուժությամբ զբաղվելը կարող է ճակատագրական լինել, հատկապես այս համավարակի օրերին փոքրիկ ախտանշանի դեպքում դիմեք բժշկի։ Առողջ եղեք, կհանդիպենք։